56 միլիարդ դրամ ավելացած արժեքի հարկի 5 պարտ պետությունը կվերադարձնի բիզնեսին։ Ֆինանսական աչքալուսանքի մասին շաբաթ վարչապետը գրեց։ Որոշվել է տնտեսվարողներին հետ կտան վաղուց արդեն անհույս համարվող դեբետային մնացորդները։ Սա ըստ էության ավելի քան 100 միլիոն դոլարի պետական ներարկում է, որը մեր երկրի պատմության մեջ նախադեպը չունի։ Բյուջեից միլիոնով գումար հարկատուներից ովքեր կստանան, պեկում փակագծերը դեռ շատ չեն բացում։ Դրանք 3115 հարկվճարողներ են։ Այսօրվա դրությամբ թարմացված բիզնեսներ են։ Խոշորել կամ անել կա։ Անուններ կարող եք հրապարակել։ Չէ, ցանկը հիմա այդքան նպատակահարմար չեմ համարում ասել։ Անանյանը պարտքատերերի միայն ոլորտներն է առանձնացնում՝ շինարարական, հյուրանոցային, նաև էներգետիկ բիզնեսներ։ Դրանք ընկերություններ են, որոնք մինչև 2017-ի հուլիսը մեծ ներդրումներ են արել, շենքեր, սարքեր ձեռք բերել և այդպես էլ հետ չեն ստացել մատակարարին կամ բյուջեին վճարած ավելացված արժեքը։ Այժմ հարկը հետ կտան, այն էլ առանց քաշքշուկի։ Պետեկամուտների կոմիտեն ևս երկու նախագիծ է մշակել, առաջարկում են ավելացված արժեքի վերադարձի պարզեցված մեխանիզմը կիրառել ոչ միայն արտահանող, այլ բոլոր տնտեսվարողների համար։ Զուգահեռ առանց ստուգման միայն դիմումով հետ տրվող գումարի շեմը 20 միլիոնից հասցնել 40 միլիոն դրամի։ Եթե նախագիծը կառավարությունն ու ազգային ժողովն ընդունեն մինչև պեկ դիմում ներկայացնելու առաջիկա ժամկետը մինչև հոկտեմբերի 21-ը, հաջորդ տարվան կմնա միայն 40 միլիոնից շատ պարտ ունեցող 215 բիզնեսի վճարումը։ 2800 հարկ վճարող պարզեցված ընթացակարգով միջև 40 միլիոն ավելացված արժեքի հարկի գծով իրենց պարտքերը հոկտեմբերի 21-ից հետո կարող են դիմում ներկայացնել և ստանալ, դա ենթադրում է, որ դա կլինի միջև դեկտեմբեր։ Չնախատեսված ծախսի համար բյուջեում փող կա, վստահեցնում է Անանյանը հայտարարում։ Այս քայլով տնտեսությանը քաղաքական ժեստ են անում, ասում։ Հարկերը պարտաճանաչ որ վճարեք, անհնարինը կդառնա հնարավոր։ Հերմինե Բաղդասարյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։